Ice Kyle'ը. Հետևանքների մասին, որովհետև դեռևս ռեակցիաները աշխարից գալիս են, բայց ինձ թվում է, որ հստակ է մի քանի բան, որ Հայաստանը ուղարկում է գրոհային, դեսանտագրոհային զորքեր սեփական ժողովրդից պաշտպանելու բռնապետին. Սա մի բան է, որը որևիցե պարագայում չի վրիպելու ժողովրդավարական աշխարհի աչքերից. Այո, մենք որոշակի առումով ազգովի հիասթափված ենք ժողովրդավարական աշխարհի վերաբերմունքից արցախյան պատերազմի ժամանակ. Ընտրողական վերաբերմունքից. Այո, նաև ընտրողական վերաբերմունքից, երկակի երբեմն վերաբերմունքից, բայց նախ պետք է արձանագրել, որ այդ վերաբերմունքում կան որոշակի օբյեկտիվ հիմքեր եւ պետք չի ինքնախապեյությամբ այս մասով զբաղվել եւ երկրորդը մենք շատ կարիք ունենք ժողովրդավարական աշխարհի աջակցությանը եւ որ օրինակ Սյունիքին լուրջ վտանգ է սպառնում հա եւ ես ուզում հիշեցնել որ միայն արևմտյան երկրների դեսպանների Սյունիքը այցելելուց հետո նոր Ռուսաստանի դեսպանը այցելել Սյունիք Ուղղակի որ տեսա որ խայտառակ է լինում, եթե ինքը չայցելի։ Եվ շատ ուրիշ օրինակներ կան, որոնք որ ցույց են տալիս, որ նաև մեր անվտանգության ապահովման մասով մեր ժողովրդավարական տրամաբանության մեջ եղած դաշնակիցները մեզ օգտակար են։ Կրկնում եմ, երբ մենք ազգովի ավելի մեծ ակնկալիքներ ունեինք այդ աջակցությունից, հասկանալի է, բայց դա չի նշանակում, որ այդ աջակցությունը չկա։ Այդ չի նշանակում, որ այդ աջակցությունը այնքան է, որ մենք կարող ենք դրա վրա աչք փակել կամ ասել հեչել լինի, որովհետև աջակցությունը ոչ ժողովրդավարական աշխարից ընդհանրապես չկա։ Ռուսաստանի աջակցությունը ուր է, Ադրբեջանի վաճառված զենքերի տեսքով։ Ժողովրդավարական աշխարհը գոնե Ադրբեջանի զենք չի վաճառել։ Հա՞, գոնե, այսինքն, այստեղ Իսրայելը վաճառել է, եթե համարում ենք, եթե չենք համարում ժողովրդավարական Իսրայելի վաճառված զենքերը։ Դե Իսրայելը ինքնին ժողովրդավարական երկիր է, բայց աշխարհում ժողովրդավարական արժեքները պաշտպանող սուբյեկտներին չի դասվում, էլի, ի տարբերություն օրինակ եվրոպական միության երկրների, ի տարբերություն Ամերիկայի միացյալ նահանգների, բայց նորից եմ ասում, ստեղ դա այն եզակի առավելություններից է, որ մեզ թույլ է տալիս ասել, որ մենք ինչ-որ բանով Ադրբեջանից ավելի լավ ենք, եւ դա հասկանում էին Հայաստանի բոլոր իշխանությունները։ Շատ լավ հասկանում էր Սերժ Սարգսյանը, որը ուզում էր էլա օր ավելի շուտ ստորագրել օրինակ Եվրոմիության հետ համաձայնագիրը, այս վերջինը, ոչ թե տապալվածը, որպիսի ցույց տար, որ այ Հայաստանը Ադրբեջանից ավելի մոտիկ է Եվրոպային, Հայաստանը ավելի ժողովրդավար է, Սերժ Սարգսյանի շատ քայլեր, որոնք որ ոնց ասեմ, ժողովրդավարությունը լրիվ խեղտելուց զերծ էին պահում իրեն, ամբողջությամբ խեղտելուց զերծ էին պահում իրեն, հենց պայմանավորված էին նրանով, որ ինքը փորձում էր ցույց տալ, դա դեկորացիա էր, բայց ցույց տալ, որ Հայաստանը ավելի ժողովրդավար է, որովհետև կար այն ըմբռնումը, որ ժողովրդավարական աշխարհի աջակցությունը մեզ պետք է։ Ինձ մոտ տպավորություն է, որ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը այդ ըմբռնումը չունի, որ միգուցե իրանք ունեին շատ ավելի բարձր ակնկալիքներ, իրանք տեսան, որ այդ շատ ավելի բարձր ակնկալիքները չեն տեղի չեն ունենում, եւ ինչ որ առումով հիասթափվեցին, շատ ուժեղ իրենք միգուցե հիասթափվեցին, եւ հիմա իրանք տենց մի քիչ թքածական վերաբերմունք ունեն թե ժողովրդավարական արժեքների եւ թե աշխարհի ժողովրդավարական հատվածի կարծիքի մասին։ Պարոն Սակոն ցավալի։ Մեկ է կարծանագրենք նախարար Շերտին, էլի եւս մեկ անգամ։ Փաստացի Հայաստան